Մարտվելիս նոմբեր 65-ը սաոլքոս արջևնո կոմիսիան Մարտվելի գունդիս դա նացիոնալուրի մոծրովիս միեր շետանիլի սաչիվրեբի արդահակ մախոպիլա։ Պոլիտիկուրի պարտիևի բատիլի բիուլետենեպիս գադատուլաս իտխովդնեն։ Սարջևնո կոմիսիա տխութմետ նոյմբրամդ է չանիշնավս, նացիոնալուրի մոծրովը մեր տուրշի մոնածիլ է ոպաս արիղիպս։ Կանի խելև ուտա որի սաչիվարի, երդի իղո նացիոնալուրի մոծրավովիս միեր շեմոտանիլ, ծարոմատգինից միեր շեմոտանիլ, մեոր է կարտուլի ոցնեվիս ծարոմատգինից միեր շեմոտանիլ, սաչիվարի ծիրտադա դեխև ուտա սավունը սարջենո կոմիսի պատիլի բյուլետենևիս գադատլա, նումատ ռուգործ աղնիշնես կոնդատ ուբյեկտուրի էչ միմագրամ առանայրի տասաբութեպա սխա ամագատ արմոխոլի, ասերոմ առգոպիլ առանայրի սապուծույել իմիսարով կագվեղսնա ես բյուլետենևի դա Մարդուլչի մայինց մե որետ ուրի դա ինիշնա։ Վեր մուախեր խես իմդենի գաղալ բեպարում դա եմ թարեբինատ բիրվել տուրշի։ Հոլիցապջով մի իղո գադացխոտի լեպատա բոյիկոտի գամումացխադա մե որետ ուրեպսը, թումցա կիդևերտխել Սաց ինա ամդեկո, մագրամ մի ուխետավա դամիսա չույեն դղեզգիովի, ճերջերովի տվարդ ոյիկոտիս ռեջիմշի, նախոտ ռոգոր գանույթարդեղա շեմգը մովլենևի։